Վերադարձանք եւ շարունակում ենք խոսել մշամարտից, մեր սիրած, մեր չի անը, չգիտեմ, իմ սիրած թեմաներից մեկը։ Բոլորիս, իհարկե, հատկապես երբ մենք ունենում ենք մեծ հաջողություններ այս ոլորտում։ Վերջերս Բուդապեշտում Արսեն Հարությունյանը կրկնեց երամյա վաղեմության հաջողությունը նվաճելով Եվրոպայի առաջնության երկրորդ ոսկե մեդալը։ Առաջին անգամ է Հայաստանի պատմության մեջ, որ մենք ունենք մշամարտից ազատ ոչի, մշամարտից ուրեմն ինչպես են ասում, երկրորդ կրկնակի այո, չեմպիոն։ 61 կիլոգրամ քաշային կարգի եզրափակիչ Գոտեմարտում նա 15-3 հաշվով հաղթեց աշխարհի նախկին փոխ-չեմպիոն թուրք ըմբիշ Սուլեյման Ատլին։ Նախկին փոխ-չեմպիոն չեն ասում, բայց օքեյ։ Հայաստանում Հայաստանում սպորտաձևի առաջընթացի իր հաղթանակի ու ապագա ծրագրերի մասին զրուցելու ենք հենց իր ազատ ոչի մշամարտի Եվրոպայի կրկնակի չեմպիոն, աշխարհի բրոնզե մեդալակիր, M23 աշխարհի չեմպիոն Արսեն Հարությունյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև, տեսեք, Արսենի բաճկոնին երկու, ուրեմն թագ է, երկու անգամ չեմպիոն է դարձել, այդտեղ երրորդ անգամ օրինի գրպանի դիսկացել։ Ճիշտ ասած, հենց տենց էլ նվեր եմ ստացել, Շերոյան գեղամից եմ ստացել, ասեց, որ երկու անգամ Եվրոպայի կրկնակի չեմպիոն ես դարձել, պետք է երկու թագերով կոստյում քեզ նայեմ։ Թագերը շատ անեն, թագերը շատ անեն։ Այնքան որ էլտեղ չունենակ դնելու։ Նախ բարի գալուստ։ Միանգամից առաջնությունից հետո ժամանեցիր Սոչի, ինչ էր այնտեղ անում եւ ինչ ես անելու մոտակա ժամանակները հաղթանակից հետո։ Վնասվածք ունեի, գնացի Սոչի վերականգնողական կլինիկա, բուժեցի վնասվածքս, որ կարողանամ պատրաստվեմ աշխարհի առաջնությանը։ Ամսի 22-ից սկսելու է հավաքները։ Հայաստանում է հավաքները։ Այո, Ծաղկաձորից սկսելու ենք, որ պատրաստվենք աշխարհի առաջնությանը։ Ինչպես միշտ, քո կարծես թե բոլոր Գոտեմարտները Եվրոպայի առաջնությունում, բացի եզրափակիչից, նման են տրեյլերի ինչ-որ։ Սկզբից պարտվում էիր, հետո հավաքվում էիր, ինչու՞ էր խնդիրը եւ ինչու՞ էր պատճառը։ Կիսա եզրափակիչում 6-0 պարտվում էի։ Այո։ Ճիշտն ասած, ես չէի պլանավորել, որ այդքան միավոր եմ տալու ընդհակառակը այս մրցմանը, ասում էի պետքա ոչ մեկին միավոր չտամ, բայց հիանալի գցում արեց։ Հա, այնքան հետաքրքիր ու շատ արագ արեց, որ ես էլ զարմացա դրանից։ Առաջին հնարքը, որ կատարեց, ոսեցի, ի՞նչ լավ կատարեց, ես էլ եմ այդ նույն հնարքը կատարել։ Դուք էլ եք զարմացած։ Գորգի մեջ մտածում էի, թե ինքը ի՞նչ լավ է հնարքը կատարել։ Քո սիրած քնարկներից մեկը։ Այո, ես էլ եմ այդ նույն հնարքը կատարում, որ բարձրացա, այդտեղ մասին էի մտածում ու երկրորդն էլ մի անգամս կատարեց, այն չհասկացա ոնց էլի արեց, բայց հենց կատարեց, ասես հո հելնում եմ, արդեն պետքա Գոտեմարտեմ էլ ժամանակ կա, կարող եմ հետ բերել, բայց շատ ազատ էի էլի, գիտեի որ հաստատ հաղթել եմ։ Համոզված էի։ Հա, ու կարողացա հետ բերել, շատ լավ հաղթեցի։ Ես, հա։ Իսկ այդ ժամանակ, երբ որ հակառակորդի կողմից ինչ որ շատ լավ քայլ տեղի ունեցավ, ինչ որ մտավախուտ, ասում եք, գիտեի, որ հաղթելու եմ, վստահ էի, որ հաղթա։ Ինչու է այդ, չեք կոտրվում, այսպես ասած այդ բանը։ Չէ, ես որ վարկյանին, որ ուզենում եմ, կարողանում եմ հակառակորդից վրա հնարք կատարեմ, դրա համար վստահությունը շատ մեծ է, երբ ես գնում եմ գրոհի, ուրեմն կարողանում եմ անել։ Դրա համար մտածում էի, որ կարող եմ հաղթել, բայց մի բան կար, նա յուղ էր քսե իր վրա, շատ էր սղում, մենակ դրանից էի եղել։ Այդ հարցը միշտ քննարկվել է եւ միշտ խնդիր է եղել, թե մեր ըմբիշների եւ համոզված եմ այլ ըմբիշների համար, յուղը քսում են ամենասկզբից, սկզբից չի զգացում, հետո երբ որ տականում են, քրտում են, դա ավելի շատ է, պայքարել հնարավոր չի դրա դեմ։ Մրցավարը ինքը նայում է, ասում է, որ ուղղակի քրտնել է, հա, ինքը ասում է՝ յուղ կսած չի, բայց յուղ կսած, բայց չես կարողանում վաբշե։ Մենք Միհրան Հարությունյանին ենք հիշում, Արսեն Ջուլֆանակերը Գոտեմարտներին ենք հիշում, հենց Վլասովի հետ, Իմիջայլոց, երբ որ այդ քնտիրները շատ են եղել եւ փաստորեն շարունակում։ Մարկոս Սամոյանն էլ Եվրոպայի գիսը, այո, այո, եզրափակիչում, այո, նրան մեկ ամիս առաջ 10-0 հաղթել էր, բայց Եվրոպայի եզրափակիչում չկարողացա, որովհետև յուղ էր քսած վրան, չէ կարողանում մնալ կատարել։ Եվ չկա պայքարելու ոչ մի ձև դրան։ Չէ, դոպինգի դեմ կարողանում են, դրան չեն կարողանում։ Եզրափակիչում թուրքին ջարջախեցիր, հատուկ ես գիտեմ, որ դու մի քանի անգամ դրա համար մասին ասել ես, որ դու երբևիցե տարբերություն չես դնում քո համար հակառակորդը, հակառակորդ, եւ դու ամեն անգամ ես գալու, այո, հաղթելու համար, բայց ուղեղի չգիտեմ ինչ որ մի մասում կա այդ, որ այ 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 այս մեկին պետք չպարտվեմ։ Այո,
Ես առաջի օրը ինձ լավ չէի զգում, չէի կարողանում իմ ուզած ձևի գոտեմարտները վարել, մի քիչ նեղվել էի, ճիշտ է, եզրափակի չէի մտել, բայց նեղվել էի, որովհետև ես իմ ուզած ձևով չէի կարում գոտեմարտել, բայց որ եզրափակի չմտա ու իմացա, որ մրցակիցս թուրքն է լինելու, ես ասացի, որ ուզում եմ ցավը մի տեղս, ուզում եմ լավ չզգամ, պետքա վաղը ես շատ լավ լինեմ ու շատ լավ գոտեմարտ վարեմ, ու ինձ տենց տրամադրեցի ու շատ լավ գոտեմարտը անցավ, անգամ ժամանակի չուտ հաղթում էի, չէին տալի, երկու անգամ… Դե թուրքը չէ սպասորդև առաջի վարկյաններից դենց հասար… Երկու անգամ… Քեշ թուրքերը չէ լինում, լեզուս չի պտտում, բայց տվյալ պարագայում հենց այդպես էր։ Երկու անգամ տենց հաղթեցի, չտվեցին, միավորները շատ քիչ էին տալի, բայց ես միջև էր պատրաստ էի գոտեմարտ վարելու, ինձ շատ լավ էի զգում եզրափակիչի ժամանակ։ Գեցես, ինչ է հետո աշխարհի առաջնությունից, միջև աշխարհի առաջնությունը, ինչ ես պլանավորում, մարզումներ, ուրիշ… Ամսի 14-ին գնալու եմ Օմսկ, գործող աշխարհի չեմպիոնի հետ գոտեմարտի։ Դա ինչ է, դա ուղղակի մեկ գոտեմարտ է, ով է հրավիրել, ով է կազմակերպում… Ռուսաստանի ֆեդերացիան է ինձ հրավիրել, իմ քաշային կարգում գործող աշխարհի չեմպիոնը ռուս է։ Եվ մենք գիտենք բոլորս, որ ռուս մարզիկները այս պահին չեն մասնակցում ոչ մի խոշոր մրցումների և պաստոր մեկուսացված են։ Այո, որ չեն մասնակցելու, իրանք նենց են ուզում անեն, որ գործող չեմպիոնների հետ իրանք ունենան գոտեմարտեր։ Իսկ դա ինչ է, ինչ առանձին տիտուլ են տալու հաղթողին, ինչպես է դա ուղղակի… Չէ, ոչինչ չեն տալու հաղթողին, ուղղակի… Սա սպարինգի նման մի բան է… Այո, հա… Ուղղակի Եվրոպայի աշխարհի շատ հանդիսատես է լինելու ու ավելի շատ շոու է լինելու… Հանդիսատես, շոու, ամեն ինչ հեռուստացույցով են ցույց տալու, ինտերնետով մենք կարող ենք այդ ամենը տեսնել։ Իսկ հետաքրքիր է, աշխարհի որ երկրներն են առաջատար, որ նկատում եք, որ երկրների մարզիկներն են ավելի շատ պատրաստվում, ավելի առաջատար դառնում այս ոլորտում, անսպասելի հաջողություններ ունենում… Ռուսաստանի և Ամերիկայի մարզիկներն են շատ լավ պատրաստվում, արդեն պարսիկներն են շատ լավ պատրաստվում, Եվրոպայի առաջնությունը, Եվրոպայի ժամանակ հայերն են լավ պատրաստվում, թուրքերը, ադրբեջանցիկ, մեկ է վրացիկ։ Իսկ աշխարհի առաջնությունը արդեն միանում են… Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ դպրոցներում ֆիզկուլտուրայի տեղը երեխաները զբաղվում են մշամարտով։ Իհարկե, պետք է անդրադառնանք նաև խնդիրներին, որոնք որ բարձրաձայնել է Արսենը և իր ընկերները, բայց ստեղ կա մի բայց, Արսենին և իր ընկերներին ժամանակ են տվել, որ այդ խնդիրները կլուծեն։ Այդ իսկ պատճառով մենք այսօր դրա մասին կարծես թե չենք խոսենք, սպասենք այդ ժամանակը, որը որ տվել են անցնի, իսկ հետո եթե խնդիրները չլուծվի, իհարկե կանդրադառնանք և կբարձրաձայնենք դրա մասին, որովհետև իսկապես դա շատ մեծ խնդիրներ է և մարդիկ, որոնք որ իրենց կյանքի լավագույն տարիները, օրերը, աշխարհի ամենակարևոր բանը մարդու համար առողջությունը տալիս են, դնում են այդ զոհաբերության սեղանին, պետք է նաև ճիշտ ձևով վարձատրվեն և ունենան հարգանք, պատիվ և այն ամեն ինչ ունենա նորմալ մարդ։ Խոսենք անձնականից, երբ ես ամուսնանում վերջապես, ինչի հետ է դա կապված և մեր չէ աղջիկը լավ է հասկանում։ Աշխարհի առաջնությունից հետո եմ պլանավորել, որ պետք է ամուսնանամ, ինձ թվում է իմ համար շուտ չի, բոլորը ասում են շուտ է, շուտ է մի ամուսնացի, բայց չէ, ես գտնում եմ, որ ժամանակը հենց այս վաղտա, որ պետք է ամուսնանամ։ Եվ որ դու զգում ես, դե հետ կա այդ ժամանակը ժամանակ այդ։ Համել ինձ իմ կողակիցը շատ է օգնում մրցաշարերի ժամանակ, որ… Դիտում է, հայնանում է քո հետ միասին, քննարկում եք, թե չի նայում։ Նայում է, բոլոր գոտեմարտներս նայում է, բայց ես հենց լարվում եմ, զանգում եմ իրան այնտեղից, կարող է մնացել է երկու գոտեմարտ, որ ես եմ հետո գոտեմարտելու, ես կարող զանգեմ իրան ու իր հետ խոսեմ, որովհետև լարվածությունս դուրս է գալի, հենց զանգում եմ իրան ու առաջ, որ չունեի կողակից, մի ուրիշ ձև էր այդ ամեն ինչը, որ տենց չէի տրամադրվում իմ մրցաշարերին, բայց հիմա, որ ունեմ կողակից, որ գոգ եմ մտնում, ուզում եմ, որ ուրախացնեմ իրան, գիտեմ, որ ինքը նայում է, գիտեմ, ծնողներս նայում են, ուզում եմ, որ մի ուրիշ ձև եմ ուզում հաղթեմ, որ իրանք չտխրեն։ Ամեն ինչ հասկանում է։
Այո։ Արդեն սպորտաձևին պատրաստ։ Այո, արդեն գիտի։ Հենց միավոր եմ տալի, ասում եմ, «Էդի ոչինչ, արդեն ինձ տիմն է»։ Երբեք չի ասի ականջն էդ ինչի աջարտած։ Չէ։ Անկեղծ չի տվել այդ հարցը։ Так, ինչի մասին եք շփվում բացի սպորտից։ Ես չգիտեմ, գրքեր, երաժշտություն, ֆիլմեր։ Ինքը շատ լավ նկարում է։ Մեկ է սովորում է ծրագրավորում։ Շատ վաղ իրա նկարելու թեմաներից ենք զրուցում, մեկ է բիզնեսից, ուզում ենք համատեղ բիզնես։ Ինքը համատեղ բիզնես դնենք։ Չեմպիոնական։ Այո։ Հետաքրքիր է։ Որ ինչ չխանգարի, իմ մարզումներին չխանգարի, կարողանա ինքը այդ ամեն ինչը կազմակերպել։ Շատ բարի։ Աշխարհի չեմպիոն դեռ չես դարձել եւ ինձ թվում է, որ սա շատ ամենալուրջ եւ կարեւոր քայլերից մեկն է ամուսնանալու հետ միասին նույն հարթակին։ Հաջորդը օլիմպիական խաղեր։ Այս տարի կարճ է փաստորեն լինելու, պետք է այդ մրցումները կարողանանք հաղթել, արդեն գիտեք, քանի մրցում որտեղ այդ քվալիֆիկացիոն, որ միավորները հավաքեք օլիմպիադայ մասնակցելու համար։ Մյուս տարի աշխարհի առաջնությունը արդեն լինելու է ռեյտինգավոր։ Ռեյտինգը, աշխարհի առաջնությունից պետք է պատրաստվենք։ Ինչ հույսեր կան։ Ես քաշային կարգս փոխելու եմ, 57 քաշային կարգում եմ մասնակցել։ Վերադառնալու ես 57։ Այո։ Ինչու՞։ Չեմ կարող քաշային կարգ փոխել, բարձր, որովհետև իմ քաշը չի հերիքի այդքան, որ ես 65 քաշային կարգում մասնակցեմ։ Իսկ 61 չկա, օլիմպիական չի, պետք է իշնես փաստորեն 57 քաշային կարգն էլ օլիմպիական չի, դրա համար պետք է ես 57 կամ 65։ Այո։ Իսկ ապագայում մտածում ես, որ կունենաս այդ մկանային քաշը, թե 57-ում քեզ լավ ես զգում։ Չէ, ես 24 տարի օլիմպիական խաղերից հետո փոխելու եմ քաշը, հաստատ բարձրանալու եմ, այդ վաղտ կունենամ։ Հիմա ես շատ եմ պատրաստվել, շատ եմ ուզում նվաճել օլիմպիական ոսկին։ Ես անցած անգամ չի ստացվել, սխալը իմն է եղել, ես եմ թերացել, դրա համար չի ստացվել ու չեմ ուզում այդ նույն սխալը կրկնեմ։ Ուզում եմ նույն քաշային կարգում մասնակցել։ Թերացար որպես, այսինքն թերացար ինչ, մտքով թերացար, վատ պարապելով, որտեղ թերացար։ Մարզումներով եմ թերացել։ Բայց դու առավոտյան ցերգում մարզում ես, այլ որտեղ, ուզում եմ հասկանամ, որտեղ թերացար։ Այն պահեր, որ պետքա ավելի չափից շատ անեի։ Ահա, չէ, արա։ Չեմ արա։ Ինչքան խիստ է Արսենը, ինչքան երիտասարդ եւ խիստ է նկատում, այո։ Օլիմպիական խաղերից հետո հասկացա, որ պետք է առավոտվանից իրիկուն մարզվես, տանջվես, այն որ առանց լացելու չի, չես կարող ոսկի նվաճես, կարաս ունենաս բրոնզ արծաթ, բայց պետք է առավոտվանից իրիկուն ուղակի քեզ նվիրես սպորտին, ճիշտ ռեժիմ պահես, որ կարողանաս հաղթես։ Ես օլիմպիական խաղերից հետո օրուգիշեր մարզվում եմ, ճիշտ ռեժիմ եմ պահում ու դրանից հետո երկու հատ ոսկե մեդալ եմ նվաճել։ Եվ ո՞նց է սկսելու քաշդ գցել եւ ինչպես։ Ինչքանով է հեշտ մարզիկների համար քաշային, իմ քաշը շատ բարձրել չի, ես տենց պրոբլեմ չունեմ քաշ գցելու։ Հիմա քաշդ մոտավորապես ինչքան, 53։ 63։ Հա, այդ նորմալ է, որ 57-ը մասնակցեմ, որովհետեւ 57 մասնակցող տղեկի ինձանից ծանր են, ես անձամբ ես եմ ծեսի իմ աշխով։ Պետք է կշռվելու պահին մարզիկը լինի 57 կիլոգրամ, դրանից մի քանի ժամ հետո արդեն նորից կիլոգրամները գալիս են հետ։ Ուղղակի խնդիրը հենց այդ պահն է։ Այդ պահը պետք է կարողանաս ճիշտ քաշային կարգը իջացնես, որ դու ուժերը չկորցնես ու կարողանաս 40 րոպե հետո գոտե մարտել։ Այո, ամեն 40 րոպե մեկ կարողանաս Մացարանը։ Բացահայտումները ինձ համ։ Հեծանիվ է քշում սաունայում հակած լիքը շորեր, այտենց վերևից է այնպիսի բաճկոն, որ ջուր եւ օդ չի անցկացնում, բոլոնիա տեսակի կտորից եւ բայց հետո շատերի ուշկերը գնում է, էլի։ Ոյ։ Հա, ես անձամ տեսել եմ, որ մրցաշարերի ժամանակ, որ էլ չեն կարողանում հավազելու ուշկները գնում։ Հայտնի Նուրմագամեդովը, քանի անգամ է գոտեմարտները չեղարկվել, որովհետև ֆիզիկապես չի կարող իշքը։ Ուշկը կորցրել է, կոմա, ռեանիմացիա։ Ուզում արդիկ էլ կան, որ նայում եք տարիներ շարունակ իրանք ամեն մրցմանը 6-7 կիլո քաշ են գցում ու իրանք շատ լավ են զգում։ Հիմա ամերիկացիներն են շատ քաշ գցում ու մի հատ յուրահատուկ ձևով են գցում, որ մենք ոչ մեկս
չեն կարա, տենց ես անձամ չեմ կարա, որ գոտեմարտից առաջ մտնեմ շոգեբաղնիք, նոր գնամ գոտեմարտի, նրանք ամեն գոտեմարտից առաջ, որ մտնում են շոգեբաղնիք, իրենց քաշը գցում են, կշռվում են, նոր գնում են գոտեմարտի, ու 4 կիլո վերջի օրը 4 կիլո, մենք 4 կիլոն ուղղակի մի շափատում ենք իջնում, իրանք վերջի օրը. Իսկ այդ բարակայում ավելի հեշտ չէ քաշ հավաքելը, քան գցելը։ Որ քաշ հավաքեմ, ուժս չի լինի։ Ֆիզիկապես, այսինքն ֆիզիկական քնդիրներ կլինի։ Այն մարդիկ, որ 65-ում են, ֆիզիկապես ավելի ուժեղ են, որտեղ մկանային քաշը նրանց ավելի շատ է։ Քաշ հավաքելը մկանային, այսինքն բարձրանալ, պետք է բարբերաբար լինի և տարիքի հետ կապված։ Ու պետք է 65-ից, որ փոխեմ 65 քաշային կարգում, պետք է լինեմ ամենաքիչը 68-69 կիլո։ Ահա, որ այդ դեպքում ավելի շատ է պետք փաստորեն։ Կա մի մարզիկ, որը որ քո համար շատ բարձր մակարդակի վրա է, ում կուզենայի նմանվել կամ ում հետ կուզենայի գոտեմարտել, անգամ եթե նա արդեն չի գոտեմարտել։ Կուզենայի ունենայի իրա մեդալներից Արմեն Նազարյանի։ Արմեն Նազարյանը մեր։ Մեր մասիսից, հա, ես փոքրից միշտ մտածում եմ, որ Արմեն Նազարյանը մասիսից այլ է, ուրեմն մեր մեջ էլ այդ ոգին կա, որ կարանք օլիմպիական չեմպիոն լինենք։ Դու Արմեն Նազարյանի որդու հետ էլ ես շատ մոտիկ, Էդմոնի հետ։ Մենք ընկերներ ենք, հա։ Չստացվեց այս անգամ Էդմոնդի մոտ, ոսկեն չկարողացավ նվաճի։ Էդմոնը դե երիտասարդ դա, ինքը շատ մեծ ապագա ունի, ինձ թվում է ինքը հաստատ կարողանալու է իր պապայի հետ գնալ։ Արսենը մեջ չի, Արսենել է երիտասարդ, բայց Էդմոնը իսկապես Արսենից էլ է փոքր հասակը տարիքով։ Լավ, խոսել եք Էդմոնի հետ, ես միշտ Արմենի հետ, որ հանդիպում ենք այդ թեման, ուզում եմ բարձրացնեմ, հետո ուրիշ թեմաներից ենք խոսում, դրան չենք ասում, բայց շատ կարևոր է։ Ինչ պետք է լինի, որ Էդմոնը Հայաստանի երագույնի տակ կարողանա ներկայանալ։ Թե դրա մասին չեք խոսել երբեք։ Ինձ թվում է շատ դժվար է այդ, ինքը արդեն ներկայացնում է անդրեյ Բուլղարիան եւ միգուցե Բուլղարիան չթողի իրեն, հաստատ չեն թողի ինքը, որ ներկայացնի արդեն։ Եվ խնդիրները բացատրենք հերոստատիտողի համար, որ եթե դու ըմբիշ ես, ունես լավ, այսպես ասած, ռեզուլտատ, պոտենցիալ, արդյունքներ, ֆեդերացիան, որ դու տեղափոխում ես այլ ֆեդերացիա, իրավունք ունի քո վրա կարանտին դնել 2-3 տարի եւ մարզիկը 2-ից 3 տարի չի մասնակցում մրցումների եւ այո, այդպեսի չի կարող ներկայանալ։ Այո, Ֆերդինանդ Կարապետյանը մեր ջուդոյիստ, երբ որ Ռուսաստանի Դաշնությունից տեղափոխվեց այստեղ, 2 տարի կարանտինի մեջ էր, հետո շատ դժվար է վերականգնվել։ Դե ի՞նչ, ուրախանում ենք իհարկե ձեր հաղթանակներով, ուղղակի միշտ ուզում ենք, որ բոլոր այն հայ մարզիկները, որոնք որ այլ դրոշների տակ են, լինեն մեր հավաքական և ինչքան հզոր հավաքական ունենք։ Բուլղարիայի մարզիկներ ունենք, Լեհաստանում ունենք, Ռուսաստանի Դաշնությունում ունենք, Ռուսաստանի հավաքականը, որ տենց մեծ է, 3 հոգին հայ է, պատկերացրեք, ու աշխարհի չեմպիոն։ Եվ օրինակ Ռուսաստանում շատերը ասում են, որ անգամ Ռուսաստանի Դաշնության առաջնությունը ավելի դժվար է կրել և հաղթել, քան աշխարհի առաջնությունը։ Նախանցած տարի 23 տարեկանների Ռուսաստանի առաջնությունը 5 հայեր մասնակցում ու 5-ն էլ հաղթել են ու եկել էին աշխարհի առաջնությանը, պատկերացնու՞մ եք ինչ։ Փաստորեն մենք ուրեր լինենք, հաղթանակներ ենք վերելու։ Տակ, Արսեն, մաղթում ենք ես հաջողություններ, փաստորեն ամսի 14-ին է մայիսի Օմսկում տեղի ունենալու, դա կարող ենք ինտերնետում գտնել և անպայման ես խնդրում եմ, որ դու քո էջին մնաս նույնքան ակտիվ, որ այդ մեզ սիլկաները տաս, որ մենք կարողանանք դիտել և երկրպագել քեզ, հետո աշխարհի առաջնություն, հետո հարսանիք, հետո օլիմպիադա, ամեն ինչ պլանավորած է։ Մի խոսքով, առաջիկայում մեծ հաջողություններ են սպասվում և իհարկե ձեր ամեն հաղթանակից և հաջողությունից ցանկացած պարագայում իմացեք, որ նույնքան սրտատրոփ հետևում են նաև ցանկացած հայ և ցանկանում է ձեզ տեսնել հաղթանակով և եռագույնը ձեր գլխավերևում ծածանվող։ Ես մի քիչ ավելին ասեմ, ոչ միայն հայերը, Արսենը այստեղ է միգուցե կարմրի մակամ կամանչի, բայց անգամ խոշոր մասնագետները այլ երկրներից միշտ իր գոտեմարտները առանձնացնում են, հետևալ է, առանձնացնում են, և եթե օրինակ դուք Instagram-յան էջում գրված եք աշխարհի ֆեդերացիային մշամարտի, կարող եք տեսնել, թե ինչքան այդ փոքրիկ, այսպես ասած, նարեսկաների մեջ ինչքան Արսենի կատարած հնարքները տեղ են գտնում։ Օրինակ 10 լավագույն հնարքների մեջ կարող է 4-5 հնարք լինի Արսենին, և մնացածը աշխարհի մնացած բոլոր մարզիկներն են։ Դե ինչ, Արսեն,
գիտես, ինչքան ենք ես շատ սիրում, ուզում ես քաշդ ավելացրի, ուզում ես պակասացրի, կարևորը, այո, մեր սերը չի պակասում, ենք ես շատ սիրում, հարգում ենք։ Մենք ավելանում ենք մեր սերը։ Մեր տաղավարում էր Ազատ Ոչիմ Շամարտի, Եվրոպայի կրկնակի չեմպիոն, աշխարհի բրոնզե մեդալակիր, մինչև 23 տարեկանների աշխարհի չեմպիոն Արսեն Հարությունյանը։ Շնորհակալություն, այո։ Իսկ մեզ մոտ այս պահին կարճատև գովազդ է, որից հետո կվերադառնանք։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։